Կերերը բացում են, սրանց ջուր չի ազդում։ Չարենցավան խոշորացված համայնքի բջնիկի հում խնդիրներն անհամար են։ Խնդիրներից մեկը ամբողջ հանրապետությունով տարածված է, այն է՝ քարուքան ճանապարհահատվածներ, սակայն այսքանով ամեն բան ավարտված չէ։ Գյուղում խմելու և ոռոգման ջուրը կարդ ժամանակահատվածով է տրամադրվում տեղի բնակիչներին, ինչը անհարմարություններ է ստեղծում առօրյա կյանքում։ Անդրադառնալով գյուղում առկա խնդիրներին, տեղի բնակիչներից մեկը պատմեց, որ թե ջրամատակարարումը, թե քարուքան ճանապարհահատվածները անհանգստացնում են։ Իհարկե, շատ անհանգիստ ենք դրա համար, որովհետև շատ վատա, շատ մարդիկ չեն գալի հյուրերը մեր տուն, այս զուտ դրա խոսքը։ Ճանապարհների համար մեքենաները ջարդ։ Իսկ ուրիշ էլ ինչ խնդիրներ ունի գյուղը, որովհետև նշեցին ինչ որ ջրի խնդիր կա, որը հա ջուրը վա շատ վատա, ժամերով են տալի, չեն հասցնում գործերն անել։ Քանի ժամով են հատկացնում։ Առավոտ միջև 11:00-11:30, իրիկուն էլ տենց 5:30-6:00 հազիվ տալիս։ Մեծ ծրիցում գյուղի բնակիչ Գրիշա Պապիկը պատմեց, որ ոտքով ջուր է բերել սարերից 3 կիլոմետր անցնելով։ Գյուղի բնակիչ Գրիշա Պապիկը նաև նշեց, որ իր հավաքած ջուրը միայն ինքը չի օգտագործում, այլև հարևանները եւս։ Այս սեփական ուղերով 3 կիլոմետր ու կես ջրագիծ եմ քաշել, անտառից վերել եմ։ Համ իմ այգինեմ ռոռոքը խմելու ջուրը հարևաններին եմ օգնում։ Համ ռոռոքման ջրի եմ տալի, որ ինձ մոտ ավելանում է, համ էլ տանում է խմելու, օգտագործում հարևաններ։ Բոլորը բացառապես միայնակ է կարել։ Հերու տղա։ Ազգացական ուժերով։ Մեր սեփական ուժերով։ Մոտավոր քանի լիտր ջուր է։ Էստե 14 տոննա։ 14 տոննա դե ջուր է տանը։ Եսը դրել են հանասունները գալի ջուր են խմում, մենակ մերը չէ, հարևաններն էլ են գալի։ Հետ վերադառնալով ճանապարհների քարուքան դիրավիճակին, տեղի բնակիչներից մեկը մեզ հետ զրույցում ասաց, որ հիմա ոչինչ չի արվում ճանապարհները նորոգելու համար, բայց չնայած այդ փաստին, ինքը գյուղի մի քանի երեխաների հետ փորձում է փոքրիշատե նորոգել այն։ Հա, ահավոր վիճակ է ճանապարհները, թեկուզ գոնե վերանորոգեն կամ ինչ-որ միջոցով առաջարկեն, ես էլ կարամ վերանորոգեմ ինչ-որ մի ձևով, թե մյուս կողմից, երկու կողմից, երեք կողմից էլ մեր ճանապարհները ահավոր վիճակ են։ Վերանորոգելու հետ կապված ինչ-որ բան չեն ասել ձեզ։ Դե ասում են այսօր եկուց, այս ինչքան ժամանակ է, ես եմ կազմակերպել, թաղի երեխաներից մի քանի հոգի վերցրել եմ, իջել եմ դզե մի ահագին տեղ, եւ մի 50 մետր, ասենք 40 մետր տեղ կլինի, ինչքան որ կլինի, այդքան տեղ ես եմ երեխիքի հետ կազմակերպել դզե։ Այս խնդրի մասին Գրիշա Պապիկը նաև պատմեց, որ հատուկ այնպիսի մեքենաներ է գնել, որ կարողանա քարուքան ճանապարհատվածներով երթևեկել եւ հարկ եղած դեպքում իր հյուրերին հասցնել իր տուն։ Ճանապարհը սարսափելի է։ Ոտով դեստե, եթե վիլիս չունեցար, ինքնա գնաց մեքենա չլավ, ես ճանապարհը չկարա ելնի, որ գալիս են ասենք եկեղեցի, ստե ասում են գոնյա տենց մի չեք, նորից հետ դարձեք, մի քիչ բարվոք այս ճանապարհն է, որ բարձացան։ Ուղարկում ենք հետ կողմ, չէ կարտերով դիցակի այդ մարդը ընգնի ահագին ծախսերի տակ։ Ձեր համար ինչ դժվարություններ է այս ճանապարհը առաջացնում։ Ինձ համար, այն պարտադիրա հենց ինձ համար լինի, իմ ավտոներ երկուսն էլ ինքնագնացներ են, ստիպված եմ ինքնագնաց առի, որ կարնամ գնամ գամ, ինձ համար չի արված, արևանից բարեկամից համար, ասենք ով իմ տունը այցելում է, պետք ինքնագնացով գա, կամ կայնի ներքևը մենք իշնենք անենք։ Յուղի խնդիրների շուրջ մեզ հետ զրուցել է նաև Չարենցավան խոշորացված համայնքի ապրելու երկիր կուսակցության ավականու անդամ Դավիթ Պապոյանը։ Ճանապարհների հետ կապված խնդիր ունի, ոռոգման ջրի հետ կապված խնդիր ունի այս թաղամասը, նաև շատ բազմաթիվ անգամ դիմում են, քանի որ լեռների մեջ գտնվող թաղամասը, վայրի շներն են շատ վնաս հասցնում բնակիչներին։ Այս մասում ինձանից աչք տնում է Սուբսարգիս 7-րդ եկեղեցին, որոնք որ ամտոն ունենք փետրվար ամսին, բազմաթիվ մարդիկ են գալիս, տուրիստեր են գալիս, այս ճանապարհի կառուցման հարցը շատ արդիական է, ինչպես նաև ոռոգման ջրի հարցը։ Մենք բնակիչների հետ հանդիպել ենք համայնքապետին, քննարկել ենք
թափառողշների հարցը, որ բազմաթիվ ստեղ բնակիչների հավերին, ճտերին, խոզերին, չգիտեմ, կենդանիներին վնաս են հասցնում, սակայն այնպիսի իրավիճակ է, որ մենք ոչ մի մանավ չենք կարող օգնել մեր բնակիչներին, թափառողշների առումով եմ ասում։ Ահա հազարավոր խնդիրներից ևս մի քանիսը, որոնց վրա մեծ հաշվով աչք են փակում, եւ այդ խնդիրները օրերից մի օր մոռացվում են։ Աննա Սիրապիոնյան, Հովսեփ Հովսեփյան, Արմիլուր լրատվական։